Կայքի օգտագործման նոր համակարգը։ Յուրաքանչյուր բաժնի առաջին երկու հարցերը շարունակում են մնալ անվճար։ Մնացած հարցերը կդառնան հասանելի միայն կայքում գրանցվելուց և վճարելուց հետո։ Գրանցման գործընթաց։ Սեղմեք «Մուտք գործել կոճակը»։ Գրանցվել կոճակը, եթե դեռ գրանցված չեք։ Լրացեք պահանջվող դաշտերը։ Սեղմեք «Գրանցվել կոճակը»։ Գրանցվելուց հետո դուք հայտնվում եք «Իմ առաջընթացը» էջում։ Անցեք «Փաթեթներ» էջ։ Սեղմեք «Առցանց ուսուցում» կոճակը։ Ընտրեք նախընտրելի տարբերակը և սեղմեք «Վճարել» կոճակը։ Բացված պատուհանում ընտրեք վճարման տարբերակը՝ Իդրամի միջոցով կամ բանկային քարտով։ Վճարելուց հետո բոլոր բաժինների օգտագործումը նշված ժամկետում կդառնա հասանելի, առանց սահմանափակումների։